Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Տեսեք ինչ լավ արևային լավ եղանակ է, այնտեղից էլ ինքնաթիռն է թռչում, ամեն անգամ երբ որ տեսնում եմ, ասում եմ՝ ինձ էլ տար, ինձ էլ տար, տար իմ հայրենիք։ Մեզ մոտ կիրակի է, արևային, անուշ առավոտ, գնում եմ աշխատանքի, ինչպես տեսնում եք, տրամադրությունս բարձր է, քանի որ արևային եղանակ է, որ մռայլ է լինում, իմ հոգին էլ է մռայլվում, իսկ հիմա սենց ուրախ, զվարթ, քանի որ կարճաթև է իհարկե, դրա համար այս երկար փոխավիկը հագա, բայց շուտով սրանից էլ կազատվենք, եթե իհարկե ձյունը մեզ անակնկալ չի բերի։ Մի տարի, անցած տարի ապրիլի 20-ն էր, 21-ն էր, լավ ձյուն եկավ։ Գիտեմ, որ հիմա Հայաստանում է լավ ձյուն, բայց ուրախ եմ, որ գարուն է։ Այսպես սիրում եմ գարուն, տոք։ Իսկ ես գնամ ու անցնեմ իմ առօրյա գործերին։ Ձեզ մաղթում եմ լավ օրվա շարունակություն։ Միշտ լինեք պոզիտիվ, ինձ սիրուն է երկինքը։ Օդանավակայանը մեզ շատ մոտ է, դրա համար ինքնաթիռները շատ մոտ երևում են մեզ։ Գնացի։ Տեսեք, ինքնաթիռը։ Մի վայրկյան։ Տեսնեմ որտեղ թողեցի։ Вот։ Գնացի։ Սենց ասեցի ցույց տամ մեր փոփոխությունները, տեսեք, այստեղ էս ավելցել, էս եկել է էս հատվածում, այստեղ լրիվ, եթե կհիշեք նախորդ տեսանյութերից, այստեղ սեղաններ էր, հիմա երկու հատ մույկաներ են, այստեղ նորից սառնարան է, պոլոչկի կա, այս հատվածը։ Հիմա պիտի վիտամինը սարքեմ, քաղցեմ։ Եկեք, ասեցի, միասին պատրաստենք։ Լավ ես։ Բարձր ասա։ Բարի լույս։ Մարուս։ Ինչպե՞ս ես։ Լավ ես։ Ինչ ես անում։ Я за зайчиком иду в садик. Դե հայերեն ասա։ Նապաստակով, նապաստակի հետ Նապաստակի հետ մանկապարտեզ եմ գնում։ Մանկապարտեզ եմ գնում։ Բարի լույս, սիրելիներս, աչքիս ուշադրություն մի դարձրեք։ Մեր մոտ չորեքշաբթի է, առավոտ 8-ին 10 պակաս։ Գնում եմ Էվիտային տանում եմ պարտեզ, որ 2 ժամից աշխատանքի, դե գիտեք արդեն երեխեքը գարնանային արձակուրդի մեջ են, աչքս էլ էս երկու օր է, այս սենց բորբոքված, իհարկե օրվա ընթացքում իջնում է, բանը, բայց դե ինքը առավոտները լավ այտուցված է ու ահավոր ցավում է, այնպես որ գնում եմ ու մեր մոտ լավ մռայլ է, ինչպես տեսաք, սա մեր, հա, էս մեր եկեղեցին է, արևս գնա, ու սենց անձրևային ցեխոտ եղանակ։ Բայց ինչի սենց եկանք, հայ, լավ, գնա։ Не зима, а весна. Բայց ձմեռային կուրտկաներով։ Դե։ Хотите, я скажу, у кого еще Դու ոտքի տակ մի հատ նայ անցի։ Ես ինչ ասում։ Գնա։ Я хочу сказать про мою подругу. Ей тоже 6 лет. И мне. А скоро мне будет 1, 2, 3, 4, 5, 6, 7 будет. А ей будет 8. 8. Она меня старше будет. Ага. Артура 9 или 10, наверное. Почему у тебя глаза вот такие? Ա, փոխը, ցավում է, բորբոքվել է։ Գնա դե։ Դե մենք գնանք, օրվա ընթացքում նորից կմիանանք։ тоже такие были. Мама, иди, иди, аккуратненько. Там Лилит сказала увидеть ее цветок. Аккуратненько надо. Ապարանի այս մածունն է, մի վայրկյան և 3.6, 3.6 տարողունակությունը, հա, երևի, չէ, 3.6, 3.6, 4%-անոց մի խոսքով յուղայնությամբ, տեսնենք ոնց կստացվի ու իր ապարան ֆիրմայի պանիրը, որը որ շատ լավն է ի դեպ։ Բարի երեկո, մեր վլոգը շարունակվում է, երեկոյան 9-ն է ու այստեղ աշխատանքից հետո երբ որ եկա, ամաններ կար, լվացրեցի, դուրս բերեցի ու կաթ եմ դրել, որ եռա, որպեսզի մածուն բերեմ։ Տեսնենք ոնց կստացվի ու հայկական մածունի մերանով։ Ա, Լիլիթը չի երևում։ Դու դուռը փակ, կուխնյայի դուռը փակ։ Ես եկա։ Не, не надо. Կտաս Ты сама. Չէ, ձետը կթռդի վրե տնեմ պիկում փախի։ Դե, ջոթիլ է, բանը։ Էլ կայտարա եկա, հակարս հիմա անես։ Երշիկով ձվածեղ ուզես Լիլիթը, երշիկով ձվածեղ եմ հիմա սարքում։ Էս աչքերիս տակ որ փայլում է, այս առնիկան եմ քսում, առավոտ, մեկ է երեկոյան, այս աչքերի տակ որ իմը սև ա, շատ մուգ ա։ Դրա համար եմ քսում, հիմա դրեմ սառնարանը։ Այ ես արագ կոտրեմ, Нет, я. Ой, я хочу. Անի, հիմա դու կոտրեմ։ Այսօր 26-ն ա, չէ, ինչպես ասացի, մարտի։ Вчера, Այսօր, հա, սպասի, Լիլիթ ջան, բան եմ պատմում։ Միջինք ենք մենք դրան ասում, քանի որ առաքելական եկեղեցին տարեգաթա նաև դա կոչվում է, ու առաքելական եկեղեցին դա անում է, կարծեմ, հունվարին, հունվարի 6-ին, Սուրբ Ծննդյան օրը։ Հա, ինչի ասում, ուզում էի աղցան պատրաստել, ուй, լվացրեցի, ջուրը գնաց, բայց Լիլիթը ուզեց ցեզր, այսօր գործից հետո ինչ որ չկա ցեզր աղցանի համար, պակասները, դա կգնեմ նոր երեկոյան կսարքեմ, այսօր առանց աղցանի կմնամ։ Իսկ ոչ թե, հա, ինչի ուզում ասեի, մարտի 26-ին մեր կաթողիկ եկեղեցին մի հատ ավանդույթ ունի, առաքելական եկեղեցին դա Սուրբ Ծննդյանն ա, Սուրբ Ծննդյան օրն ա նշում, տարեգաթա, որ գաթա են պատրաստում մեր նախնիները, չէ, Պասխան էդի Զատիկն ա, մեր մեծերը որ պատրաստել են, մեջը կուպեկ են դրել, մանրադրամ ու այդ ում որ բաժին ա հասնում, չգիտեմ, դա հեթանոսական, դե հայերը հեթանոս են, չէ, եղել ժամանակին, երևի այդ ժամանակվանից ա եկել։ Ինչ էի ուզում ասեի, մեր կաթողիկ եկեղեցին նշում ա այսօր, միջինք ենք ասում մենք, միջինք, այսինքն, այդ գաթայի միջինն ա, էլի, երևի տենց ա բացատրվում, չգիտեմ, էլի մանրադրամ ենք մեջը դնում, տան անդամների չափով պատրաստում ենք ու ում որ դա դուրս է գալիս, այդ տարին իրեն համար հաջողված է լինում։ Էդ էի ուզում ասել, որ այսօր պատրաստվելու է, կարծեմ, վաղը կտրվելու է, այսինքն դա, եթե չեմ սխալվում, ավագ, այսօր չորեքշաբթի է, չէ՞։ Հա, հինգշաբթի օրը, այսինքն հինգշաբթի օրը կտրվում է, Լիլ, թող ես դնեմ, հա։ Դու գնա։ Ես էստեղ։ Դե խոսա, մի բան պատմի։ Լավ ա, որ դպրոց չես գնում։ Հա։ Հա։ Ես պատմի։ Հոգնել ես։ Я буду вот это. Այ չհանեցի, Լիլ ջան։ Րոպե, ես սկսա։ Դե վես խմում։ Да, Այս մի հատ էս կողմ դնեմ։ Вот это овальный хлеб. Ինչ ավալի խլեբ։ Такой овальный. Папа съел. Մատնաքաշի հետ։ Տես, ամանի մեջ մի հատ նայ, տես այնտեղ։ Սև չայ, չէ, ասեցի։ Հա, покрышками. Нет. Ой, мам, дай мне чёрный перец. Չորի պերից։ Да, чёрный перец. Սրա մեջ ջուրը քիչ էր, ինչո՞վ։ Ну ничего, ну ничего. Այսինքն երիքի։ Չորի պերից էս կողմն եմ դրել, Իվանյան։ Որ երեխեքը տունն են, երեխեքը դե բնականաբար իրագրվում են, չէ՞։ Որ երեխեքը տանը չեն լինում, ես սովորաբար հաց չեմ ուտում այս ժամերին։ Դա մենակով շտալարում եմ, հավես չի։ Надо. Можно показать? Ինչ ես ուզում։ Ցույց տվել եմ ինձ։ А. Մի րոպե, ջուրը միացնենք եռա։